Պարոն Մկրտչյան, այսօր մի քանի լրատվամիջոցների դուք հայտարարել եք. Բալասանյան դաշինքին 17 մանդատները տվել են, բացառապես օրենքին համաձայն։ Ես չգիտեմ, դուք որ օրենքին եք հղում արել, ինձ թվում է մեր և ձեր ընտրական օրենսգրքերը տարբեր են, որովհետև մեր ընտրական օրենսգրքով, որը ընդունել է այս ազգային ժողովը, բոլոր հնարավոր և անհնար հաշվարկներով, բոլոր բոնուսներով և վերա այսպես հաշվարկներով Բալասանյան դաշինքը 15 մանդատից ավելի չունի։ Ես իհարկե հասկանում եմ, որ մաթեմատիկայի ոլորտում Նոբելյան մրցանակ առայժմ չկա և հանրապետական մեր գործընկերները փորձելով հիմնավորել ձեզ հետ միասին, որ Բալասանյան դաշինքը ունի 17 մանդատ, երևի հավակնում են լրացնել այդ բացը, խնդիր չկա, եթե ուրեմն նոր հալեսներ են հայտնվել մաթեմատիկայի ոլորտում և կարող են հիմնավորել անհիմնավորելին, ես կհորդորեի դիմել Նոբելյան մրցանակի կոմիտե մաթեմատիկայի ոլորտում Նոբելյան մրցանակ հիմնելու, որովհետև բոլոր հնարավոր հաշվարկներով, հաշվի առնելով անգամ ձեր մատնանշած բոնուսային համակարգը, Բալասանյան դաշինքը ունի 15 մանդատ, Բարգավաճ Հայաստանը 9 մանդատ, հայկական վերածնունդը 5 մանդատ, Գալան 4 մանդատ։ Շնորհակալություն։ Նախ առաջինն ասեմ հետևյալը, որ այդ ընտրությունների արդյունքները հրապարակվելու են և ընտրության արդյունքներով որոշումներ ընդունվելու է քվեարկությունից հետո 7-րդ օրը և հետևաբար այն հարցազրույցները, որ դուք հիշատակեցիք, դրանք բոլորը ըստ էության ներկայացվել են կարևորելով մի հանգամանք, որ հաշվի են առնվել քվեարկության նախնական արդյունքները։ Հիմա ինչ վերաբերում է նախնական արդյունքների հետ կապված, ձեր հիշատակած թվերը, կոնկրետ 15 մանդատ, 9 մանդատ, 4 մանդատ, դա առանց բոնուսի էլ ստացվում է, այդտեղ ոչ մի բոնուս չկա։ Ինչ վերաբերում անտրական օրենսգրքի կանոնակարգմանը, բնավ չհավակնելով Նոբելյան մրցանակի, ուղղակի ասեմ հետևյալը, որ այս ընտրական օրենսգրքի նորույթ չէ, սա եղել է ընտրական օրենսգրքում նույնությամբ 2011 թվականին, 2009 թվականին, այսինքն այս կանոնակարգումներում որևէ նոր բան չկա։ Ինքը շատ հստակ ամրագրել է, որ քվեարկությունից հետո նախ որոշվում է այն կուսակցությունները, որոնք հաղթահարել են 6% դաշինքի պարագայում 8% անոթ շեմը։ Հաշվարկելուց հետո սկսվում է, այսպես կոչված, մանդատների բաշխման հաշվարկը։ Հաշվարկի մեջ շատ հստակ նշվում է, որ դրանից հետո հաղթահարածների միջև իրենց ունեցած կողմ ձայներին համապատասխան իրականացվում է հաշվարկը։ Հաշվարկի արդյունքում ստացվում են այն թվերը, որոնք դուք եք նշում, շատ ճիշտ է, բայց կա նաև շարունակություն, որ եթե այդ ամենից հետո որևէ կուսակցություն ստանում է, ուրեմն, տեղերի 40%-ից ավելին, ապա այստեղ արդեն նոր գործում է բոնուսը, նրան տրվում են այնքան տեղեր, որպեսզի ձևավորվի մեծամասնություն։ Հիմա հաշվարկի արդյունքում ստացվել է 14.8 Բալասանյան դաշինքը, ինչը կազմում է 40%-ից ավելին 33 մանդատի պարագայում, այս պարագայում այդ բոնուսները գումարվում են և դառնում է 17, սա է ընտրական օրենսգրքի կանոնակարգումը, որևէ ավել բան մենք չենք ասել կամ որևէ ավել բան չենք արել։ Իսկ այդ կանոնակարգումն էլ ես նորից եմ կրկնում, դա նոր կանոնակարգում չէ, դա եղել է նախորդ ընտրական օրենսգրքում և դրան նախորդ ընտրական օրենսգրքում, սա է ընդամենը։ Արձագանքի համար նա երազումը։ Պարոն Մկրտչյան, ես խնդրում եմ նորից ձեր նշած հոդվածները, նորից 114 հոդվածը, գիտեք, ես հասկանում եմ, որ ընտրական օրենսգրքի հեղինակները Դավիթ Հարությունյանը և Հրաչ Թովմասյանը կարող են հիմնավորել անգամ անհիմնավորելին, այսպես հա ականներ դնելով ընտրական օրենսգրքի միջև սողանցքներ, բայց բացարձակապես տրամաբանության մեջ չի տեղավորվում, որ հանուն Բալասանյան դաշինքի 114-րդ հոդվածը սահմանի, որ այնինչ քվե ունի Բարգավաճ Հայաստանը 9, դրանից մի հատ պետք է վերցնել տալ Բալասանյանի, հայկական վերածնունդի 5-ից 1-ը եւս պետք է վերցնել տալ Բալասանյանին։ Ես կրկնում եմ, ես չգիտեմ, դուք որ ընտրական օրենսգրքով եք առաջնորդվում, մեր ընտրական օրենսգրքով անգամ բոնուսային համակարգը հաշվի առնելուց առնելով Բալասանյան դաշինքը չունի 17 մանդատ, իսկ 3 քաղաքական միավորները, Բարգավաճ Հայաստանը, հայկական վերածնունդը և Գալան ունեն միասնաբար 18 քվե, և բնականաբար մենք պահանջելու ենք, որ քաղաքական
Երկրորդ մասով իհարկե քաղաքական ուժերի իրավունքն է, այստեղ որևէ բան ավելացնել չեմ կարող, դա քաղաքական ուժերի իրավունքն է, ինչպես ցանկանան, այնպես պետք է իրացնեն։ Իսկ առաջին մասով ես նշեցի, որ դա Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 114-րդ հոդվածն է, որով հստակ ամրագրված է 4-րդ եւ 5-րդ մասերում։ Իդեք 5-րդ մասը ուղղակի հղում կատարելով 4-րդ մասին նշվում է 4-րդ մասով հաշվարկից հետո տրամադրվում է այդ բոնուսը, սա է։ Հիմա բոլորովին այլ խնդիր է, այդ բոնուսը ցանկալի է, ցանկալի չէ, ընդունելի է, ընդունելի չէ, դա մեր անգամ քննարկման տիրույթի խնդիր էլ չէ, կա ընտրական օրենսգիր, կիրառվում է դրա դրույթը այնպես, ինչպես ամրագրված է, շնորհակալություն։ Ախր ամբողջ խնդիրը նրանումն է, որ այդ կանոնակարգումներով մանդատ չի էլ տրվել, մանդատի հաշվարկ է տեղի ունեցել։ Նա ասում ես, հաշվարկում ես մանդատները, ոչ մեկին մանդատ չի տրվել, որ հետո ձեռքից հետ վերցվի։ Հաշվարկում եք, եթե հաշվարկի արդյունքում այսպես է, ապա տրամադրվում է այս եղանակով, դա է գրված է։ Օրենսգիրքը ընդունելու ժամանակ պետք է այդ հարցերը դրվեր իր։ Օրենսգիրքը ընդունելու ժամանակ երևի պետք է այդ հարցերը բարձրացվեր, այդ հարցերի վերաբերյալ առաջարկներ ներկայացվեր։